Ես չէի կարող քաղաքական հայտարարություն չանել, որովհետև Ազգային ժողովում թիվ 1 ամբիոնից Հայաստանի Հանրապետության վարչապետի հնչեցրած խոսքը, թե հանրային եւ քաղաքական դաշտից պետք է քաղաքապետին դուրս շպրտել։ Եվ ընդհուպ Վարդանիկ բառն է վերանից օգտագործում, ճիշտ ասած մենք դրան սպասում էինք։ Եվ սպասում ենք այլ բաների։ Ուրեմն, եթե մեկը հայտարարություն է անում նմանատիպ ձևով քաղաքային եւ հանրային դաշտից, գիտեք, ուրեմն գաղութները հանրային դաշտի մեջ է մտնում։ Քաղաքականությունը հասկացանք, իրավունք չունեն, բայց խոսում են, բայց հանրային դաշտից դուրս շպրտել նշանակում է, այսինքն ուր տանել այդ մարդուն, լուսին, թե կյանքից զրկել։ Այսինքն իրեն ինքը հայտարարություն է անում թիվ 1 ամբիոնից եւ այսօրվա Հայաստանի Հանրապետության վարչապետը, մենք հասկանում ենք, իրավական կոնսուլտացիա ենք արել, որ հիմա ես հայտարարություն եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր իրավական ոլորտին, որ հանրային դաշտից դուրս շպրտել նշանակում է կյանքից զրկել։ Կյանքից զրկել։ Պետք է ինքը բացատրություն տա, թե ինչ ի նկատի ուներ։ Մենք բանի տեղ չդրեցինք, ասեցինք, բան է էլի, սովորական իր հերթական խոսակցությունն է, բայց հիմա որ այս ամեն ինչը կատարվում է, չնայած մենք ինֆորմացիա ունենք, որ հրահանգը տրվել է,